Ռուսաստանի փոխվարչապետ Օվերչուկը ՏԱՍՍ-ին ասել է, որ Եվրամիությանը միանալու հարցը հայ ժողովրդի ընտրությունն է, բայց Երևանը պետք է հաշվի առնի, որ Եվրամիությունը իր խոսքով տնտեսական միությունից վերածվում է ռազմաքաղաքականի եւ ագրեսիվ է տրամադրված Ռուսաստանի նկատմամբ։ Օվերչուկի հայտարարության իմաստը սա է. նա ասում է, Եվրամիությանը միանալու որոշումը հայ ժողովրդի ընտրությունն է, բայց միաժամանակ փորձում է այդ ընտրությունը ներկայացնել որպես ռազմաքաղաքական եւ Ռուսաստանի նկատմամբ ագրեսիվ միությանը անդամակցելու քայլ։ Սա պետք է արձանագրել հստակ եւ փաստերով։ Երբ Ռուսաստանը 2020-ին Թուրքիայի հետ Արցախի տարածքում իրականացրեց ռազմական գործողություն, Ռուսաստանի պաշտպանության նախարար Շոյգուի ձևակերպմամբ փայլուն օպերացիա, արդյոք այդ որոշումը որևէ մեկը համաձայնեցրել էր Հայաստանի եւ հայ ժողովրդի հետ։ Երբ 2021-ին, 22-ին մի քանի անգամ Ադրբեջանը ներխուժեց Հայաստանի ինքնիշխան տարածք, Հայաստանի պաշտոնական դիմումներին հետևեց ոչ թե պարտավորության կատարում, այլ անարձագանք թողնելու քաղաքականություն։ 2023-ի սեպտեմբերին ռուս խաղաղապահների լուռ, բայց խոսուն համաձայնությամբ Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա եւ հակաահաբեկչական օպերացիայի անվան տակ վերջնականապես հայաթափեց Արցախը։ Այդ պահին մենք տեսանք ոչ թե ռուս խաղաղապահների մանդատի իրականացում ու բնակչության պաշտպանություն, այլ լռություն եւ անգործություն աղետալի հետևանքներով։ Այս համապատկերին Հայաստանից ճիշտ ընտրություն պահանջելը կամ հետևանքների մասին ակնարկելը ոչ թե անընդունելի է, այլ բացահայտ շանտաժ, անհամատեղելի գործընկերության եւ պատասխանատվության որևէ գաղափարի հետ։ Ոչ մի պետություն չի կարող շանտաժով պահել հարաբերություն։ Դաշնակցային հարաբերությունը չափվում է ոչ թե հայտարարություններով, այլ պարտավորությունների կատարմամբ, հատկապես ծայրահեղ պահին։ Հայաստանի եվրոպական ուղղությունը որևէ մեկի դեմ չէ։ Դա Հայաստանի համար է՝ անվտանգության իրական բազմազանեցման, ինստիտուտների ամրապնդման, օրենքի գերակայության, մարդու իրավունքների եւ պետական ինքնուրույնության համար։ Եվ եթե մեզ կրկին ասում են՝ ձեր ընտրությունն է, ապա այդ ընտրությունը պետք է հարգվի հենց իր բովանդակությամբ, առանց վախեցնելու, առանց պիտակավորման, առանց պայմաններ թելադրելու։ Սուվերենությունը հենց սա է։ Մենք ընտրում ենք այն համակարգը, որտեղ խոսքն ու ստորագրությունը պարտավորություն են, ոչ թե պահի հարմարությանը ծառայող գործիք։